Ո՞վ ես դու արա, որ վրես ձերքես բարձրացնում։ Եթե չես ուզում խնդիրներ ունենաս, հենց հիմա աղջկանից ներողություն խնդրի։ Չէ, չէ, պետք չի ներողություն խնդրել, թող գնա։ Բախտդ բերեց, մաքրվիստից։ Դու ո՞վ ես, որ ասես ես ինչ անեմ։ Հեսովա։ Իր ամուսինը։ Սուտ ասում։ Լս ինչ եմ ասում, մենք ամուսիններ ենք, կարանք մենք իրար հետ կռվենք, բարեշենք, դու ով ես, որ խառնվում ես մեր անձնական կյանքին, վերջում էլ վատամարդ ես։ Ճիշտ ես ասում, կարաք կռվեք ու բարիշեք, այդ ձեր տանը, իսկ հիմա ես տարածքից մաքրվում ես ու ես կողբերում չես երևում։ Գնա, խնդրում եմ, գնա։ Կգնամ, բայց մենք դեռ կհանդիպենք, դու ինձ պարտք ես մնում։ Դե կասես, որ պարտ կստամ։ Կասեմ։ Կներեք, էլի խնդրում եմ։ Լսի, իմ գործը չի, բայց սրա նմաններից հեռու մնա։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ պաշտպանեցիք։ Եթե ինչ-որ հարցեր ունես, որի համար էսի քեզ հանգիստ չի տալիս, ինձ ասա։ Չէ, չէ, ամեն ինչ նորմալ է։ Լավ։ Սիրահարին, հատուկ բնորոշ պահված կա։ Ես չեմ պատրաստվում քո պատճառով հարևանների մոտ խայտառակվեմ։ Ցավը տանեմ։ Նորից եմ ասում, սիրահարվել եմ, սիրում եմ, ու ինձ ամեն ինչ կարելի է, ես գժի թուղթել ունեմ։ Ես հոգեբուժարանի բժիշկ չեմ։ Ահ, ցավը տանեմ, դու իմ սրտի բժիշկն ես, ու ես իմ բժշկի մոտ դատարկ ձեռքով չեմ եկել, խնդրեմ։ Ես ինչ է։ Նվեր քեզ քո գժից։ Լավ էլի Անուշաբան, ախր ինչ ես նման բան արել։ Լավ եմ արել, լավն է, հավանում ես։ Շատ լավն է Անուշաբան ջան, բայց չարժեր նման թանկ նվերանել։ Ցավը տանեմ, թանկը դու ես, ու դու ամեն ինչ ես արժանի, դու ավելի լավ բաների ես արժանի։ Ճան, ապես մի պաչիկով դու չես պրծնելու, պտի գնանք իրար հետ, մի տեն նստենք, մի հատ հավեսով մարդավարի հաց ուտենք։ Երբ? Հենց հիմա, ու հանկարծ չասես չէ, որովհետև մերժում չի ընդունում, բացառվում է։ Կբացես նստեմ։ Աբա ոնց չեմ բացի, ինչ ճարակ։ Մերսի։ Ասեմ ավելին, կփակեմ էլ։ Ну, подпочей. Հոպարը չլիներ, մրութը ջարդել էի արդեն։ Ջարդի դինա ոնց է ջարդել։ Սխալ մարդու մոտ ես ուժեղ տեղա խաղում։ Էդ դեռ հարցը ով ինչա խաղում։ Ավելի շատ դու ես մտած հոպարի թևի տակ, կան ես, այդ մեկ, երկրորդն էլ, մյուս անգամ էլ հրաչուկի անունը տվեցիր, ինչ
խոշման ես։ Մենակ հրաչուկի, թե ընդհանուր ադամյանների։ Հարկ եղած տեղը բոլոր ադամյանների։ Շատ շուտ ես մոռացել ադամյանները ինչ են արել։ Ես ոչ մի բան չեմ մոռանում։ Համել քեզ ինչ։ Ադամյանների ինչ արել են ինձ են արել։ Դու ինչ ես խառնվել իրար։ Այս ուրիշ բան։ Այս սրա մասին պարտադիր պետք է հոպարի տեղյակ պահել, որ վերջապես ադամյանների դեմ պատերազմը դադարեցնի։ Ինչ ուզում ես ասա։ Բայց մի մոռացի, որ ես է շատ բան կարամ ասեմ։ Ու հոպարս, մտածի, ում կողմը կբռնի, իմ թե քո։ Հարգանքում եմ վերաբերվել քեզ։ Հիմա էլ փորձում եմ չկորցնել հարգանքս։ Բայց դա չի նշանակում, որ դու պիտի չատն անցնես։ Ես վիրավորված եմ։ Ես էլ կորցնում եմ իմ ընտանիքը։ Իմ ընտանիքը քանդվում։ Իսկ դրա մեղավորը քո տղան է։ Ու նաև քո անտարբերությունը։ Ինչ որ բան կցանկանաք։ Ոչ։ Սետո։ Ինչ որ հարց կա, ինչ որ բան հա պետք։ Հա, Մանեկիտ ջան, հարց կա։ Դուրս գանք խոսենք։ Չէ, իմ հարցերը դիկին Մելսիդային ա։ Ես խոսելու ոչ ցանկություն, ոչ էլ տրամադրություն ունեմ։ Տիկին Մելսիդա, մինչև Մարիային գործին ընդունելը, դուք ճշտել եք ինքը ով է։ Այսինքն։ Դե ես ուզում եմ հարցնեմ, ճշտել եք ինքը ով է, ինչով է զբաղվել, ում հետ է ապրում, որտեղ է ապրում, որտեղ վերջո ձեր տուն եք չթողում։ Սեթրակ, ինչ որ խնդիր կա, ինչ որ բան ես նկատել։ Մի հարկի տակ ապրելով մեկս մյուսին չենք ճանաչում։ Չգիտենք, թե ով է։ Դուք հիմա անկել եք աշխատակցուհու հետևից։ Ճիշտ ես ասում, Սեթրակ։ Ես չգիտեմ Մելսիդան ինչ ձևով է նրան աշխատանքի ընդունել, բայց այդ աղջկա տարօրինակությունները իմ աչքից էլ չեն վրիպել։ Խնդրում եմ, աչքդ նրա վրա պահես։ Շատ ծիծաղելի է, որ նման օրով ու ես պահին ձեզ միայն աշխատակցու կենսագրությունն է հետաքրքրում։ Վանիկի տատը շատ ծանր ազդել վրա, բայց դու աչքդ այդ աղջկա վրա պահիր, խնդրում եմ։ Ես կճշտեմ այդ աղջիկովը։ Ինչ պայմաններում ու ում հետ է։ Ու դեռ պարզել է պետք, ես կողմերում այդ ֆրֆրացող գյադեն ով։ Բարև ձեզ, ես ինչ լավ խանութա։ Ինչի Անժելը ինձ չի ասա ես խանութի մասին, թե ասա Անժելը, որ պահին ասեր, Անժելի ուշքում միտքը մենակ էտ չեղաց Ղևոնդնա, լույսը բացվում ա Ղևոնդից ախոսում, մութն ընգնում ա Ղևոնդից ախոսում, ինչ գեղեցկություն ա։ Թեր են, ոխ, տարբեր թեր են, այսիչ լավն է, այ, կարել է
ծառաներ տանել Սարատով, թող խմեն ու հասկանան, որ Հայաստանում ինչքան լավ բաներ կա, Աստված իմ, լես մեկն էլ բրդում։ Ահ, ահ, քաղցր մաղցրել է պետք առնել։ Գիտեք, ես ուզում եմ մի քիչ քաղցր մաղցր բաներ առնեմ, տանեմ տուն, կասեք սա ինչ է։ Տեսական նաբաթ շաքար ունենք նաև տարբեր համերի։ Հա, շատ լավ, հա, առնեմ, տանեմ տուն։ Երեկոյան մի քիչ աղջիկ ասեց զբաղվենք, երեխես մի քիչ թող ծրվի, թե չէ գիտեք, չէ, ամբողջ օրը ով ինչ խոսում է, նա իր չեղած ամուսնուց է խոսում, հա, ունենց ահավոր է, չեք պատկերացնում, մեկն էլ որ լսի, չէ, կմտածի ունենց պարտկեշտ, ունենց հետաքրքիր, շնորհքով ամուսին ունի, հա, լավ, շատ չխոսեմ, կես կիլո սրանից կկշռեք, երևի ես էլ վերցնեմ։ Արի, արի, մեռնեմ կյանքի, ճիշտ ժամանակին էլ եկել ես, հլը մի հատ ասա, էլի ինձ խորուրդ տուր, մամայի դեմքի վրա ինչ փոփոխություններ կարելի է անել։ Բայ մամա, Երանի քո հավեսին։ Ինչ մենակ հավեսին, իմ ամեն ինչին էլ կարելի է Երանի տալ, ես ուրիշ տեսակին եմ, որ ուզում ես իմանաս, ամեն մի տղամարդ էլ կերազեր իր կողքին իմ նման կին ունենալ, ես մանանա եմ, եմ մանանա, երկնքի մանանա, վեղջի բեց ինձ կսազեր չէ, որ իմ անունը լիներ մանանա։ Նելնայի սիրտս, ասում եմ մի քիչ այս կողմից սենց ձգեմ, մի քիչ էլ այս կողմից սենց ձգեմ, սենց ընդհանուր կձգվի էլի սիրուն։ Ես քեզ մի հատ գաղտնիք բացահայտեմ, դու դա միշտ կհիշես, անկախ իրավիճակից, նույնիսկ ամենավատ պայմաններում, կինը պետք է իր գեղեցկության մասին հոգ տանելը երբեք չմոռանա, երբեք։ Ինչ է եղել, ինչ ես այդ նամրո դեմքով եկել մտել իմ պայծառ ուրախ պոզիտիվ տունը։ Մամ, այսօր Ռոբերտին են վիրահատում ու շատ բարդ վիրահատությունը, չգիտեմ ինչ է լինելու։ Դե բա իհարկե, այդ բալա, բա դա կյանքն է, դա կյանքի օրենքն է, բա ինչ էր ուզում։ Ջահել Էմիլի սպաներ, թորանս վիզը ծուր թողներ ու ինքն էլ տեց անպատիժ մնար, հա? Մամ, երիտասարդ տղայի մասին ես խոսում, գոնե մի քիչ խղճով ասա այդ ամեն ինչը։ Լուրջ ես ասում, բա իմ փեսեն, իմ թարլան փեսեն, երիտասարդ չէր։ Այ, այդ ճիշտ է, ամեն ինչ շատ ճիշտ է, ամեն մեկը Աստծուց իր պատիժը պիտի ստանա։ Լավ, էլ չեմ ուզում լսեմ քեզ, մամ։ Որ ուզում ես իմանաս, այն Էլայի դժբախտության մեջ էլ այդ Ռոբերտը մեղավոր, չկարողացավ էլի, չկարողացավ մի հատ որբ ու անտեր երեխա երջանկացնի, ուրախացնի։ Մամ, այդ մարդկանց չթողեցին, որ երջանիկ լինեն։ Էլ լավ, հա, դրանց հերնել ընդեղ շուն դառնա։ Տեսնես այն Վանիկի դատը ինչ եղավ։ Լսի, այն դա ստիրակ երևույթ, ուրեմն մայրդ խոսում է, դու թողնում գնում ես, հա, ինձ նենց հետաքրքիր է, որ են բիզնեսմեն ամուսինդ խոսում է, դու քեզ նման ձևով ես սպահում, թե խղճանում դառնում ես կուրկուրի ձագ։ Չէ, ասես չի կարելի թողնել, ես պիտի մի հատ ինձ տեսքի բերեմ, ու մեն վարկյան կարող է Ղևոնդս ներս մտնի, ու ինձ սենց ծերացած պառաված չի տեսնելու։ Սպանելու եմ քեզ, ազատ ադամյան, սպանելու եմ, մենակ քեզ չեմ սպանելու, տաղուտել եմ մորթելու։ Իզուր ես սիրտ հանում դնում, մեկա տղուտ կյանք իմ ձեռքերումը,
սատկացնելու եմ։ Գիտեք ինձ փակել եք ստեղ, բրցել եք ինձ ամիս, հա? Չէ, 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 չեք բրցել, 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 ինձ է տես հրա։ Հա, քեզ հետ եմ, քեզ կարգի հրավիրի։ Դա այստեղից, դու էիր մնացել ինձ կարգի հրավիրեիր։ Լևոն, շատ անմխիթար տեսք ունես։ Սառա ինձ իմ տեսքը ընդհանրապես չի հետաքրքրում։ Արի գնանք մի փոքր սնվենք, հա։ Դու գնա, ես չեմ ուզում։ Լևոն, եթե ոչինչ չուտելով Ռոբերտին կոգնենք, ես պատրաստ եմ օրերով սոված մնալ։ Գոնե մի պահ, մի վարկյանով Ռոբին տեսնեի, այդ ժամանակ կհանգստանայի։ Դե դու գիտես չէ, որ ոչ մեկը թույլ չի տա։ Բալավ, ինչքան պիտի սպասենք։ Ինչքան հարգնա, այդքան էլ պիտի սպասենք։ Արի հիմա խոճապի մի մատնի, լավ։ Ամենադժվարը արդեն հաղթահարել ենք, ու առաջ պիտի շարժվենք։ Դու այդպես մտածի։ Երբեք չէի մտածի, որ ես նախադասությունը կասեմ, բայց մերսի, որ եկել ես։ Մի քիչ առաջ փնթփնթում էիր, որ եկել եմ։ Դե հիմա պոզիտիվ մարդու ներկայությունը պարտադիր է, ու կապ չունի ով է, թեկուզ դու։ Հավանես։ Մամին չէիր անում։ Ինչ պիտի անեմ։ Մտածում եմ ոնց ենք ապրելու սրանից հետո, ինչ ալինելու։ Իսկ դու որես, Ժանին տեսար։ Հանդիպել եմ, բայց ես պահին այդ կարևոր չի, մամ։ Զանգել եմ ասեմ, որ մի որոշ ժամանակով բացակայելու եմ երկրից։ Չէ, հասկացա։ Ինչ ես խոսում։ Մամ, ուզում եմ գնամ բոլորից հեռու։ Եթե դա չանեմ, ես կխելագարվեմ։ Բայց ես մի բան լավ չհասկացա։ Դու Ժանի հետ չես գնում։ Չէ, մամ, այս պահին նույնիսկ Ժանը ինձ խանգարում է։ Բարզա, փաստորեն վիճել եք, ու ինչպես միշտ պատճառը մենք ենք եղել, Ադամյաններս կամ հայրդ։ Չէ, մամ, չենք վիճել, ուղղակի ուզում եմ Ժանից էլ հեռու մնալ։ Ու Ժանը այդպես հեշտ ու հանգիստ համաձայնեց։ Հա, որովհետև ես էլ եմ մարդ ու հանգստանալու կարիք ունեմ։ Մամ, մի խնդրանք ունեմ քեզ, ոչ մի դեպքում Ժանին իմ տեղը չասեք։ Ինձ համար ամեն ինչ պարզ է, ու ինձ պետք չի համոզել, որ չեք վիճել։ Ես գնաց հերաչուկ, աղջիկ, չի դու նորմալ կինչ ես դառնում։ Ձեզ ենք ներկայացնում երկօրյա ուղևորություն դեպի Վրաստան։ Առաջին օրը Թբիլիսիում կունենաք հակահակային տուր, կայցելեք հայկական Հավլաբար թաղամաս, Խոջիվանքի հայկական պանթեոն, խաղաղության կամուրջ, Նոր Էջմիածնի եկեղեցի, նավարկություն Քուր գետով։ Իսկ երկրորդ օրը կայցելեք Դաշբաշի կիրճ, Վահան Տերյանի թանգարան, Սաղամո և Փարվանա լճեր։ Ուղևորության արժեքը 25,000 դրամ է, որ իր մեջ ներառում է բարձրակարգ տրանսպորտ Mercedes Sprint մակնիշի, գիտ էքսկուրսավարի ծառայություն հյուրանոց Թբիլիսի կենտրոնում, ինչպես նաև նախաճաշ։ Կներեք, կարող եք խոսել, հետո կշարունակենք։ Հա, խոսեմ, հետո շարունակենք, որովհետև շատ հետաքրքիր առաջարկներ ունեք։ Մտքերս անդադ քեզ հետ են, Վանիկ, մինչև վերջ անարդար վարվեցիր մեզ հետ, հատկապես երեխուս հետ, հայրություն չճանաչելով, ու մի ցայմ երեխեն վատը, ինչի պիտի ընկերների մոտ խեղճանա։ Կներեք։ Ոչինչ, շարունակենք։ Հելը մի հատ քչի է թերախոսը։
Մամաս է, ինչ չի խանգարում։ Քեզ չի խանգարում, ինձ է խանգարում։ Լնայի, նայի տես ոնց եմ քեզ բաժելու։ Ինչի համար։ Ոնց ինչի համար, իսկոնից հետո դու մի հատ էլ հարցնում ես ինչի համար, դավաճանության համար, քո մորը, քո սուրբ մորը դավաճանելու համար, ուրեմն իմ մեջքի հետևում դու հորդ հետ կապի մեջ ես, հա? Մամ, դու անիմաստ մեղադրանքներ ես հնչեցնում իմ հասցեին։ Չես համաչում, ուզում ես ասես, որ ես անիմաստ խոսում եմ, հա, այդ քո պատճառով իմ դեմքին 20-ից 30 հատ նոր կնճիր ավելացավ։ Մամ, ուզում ես ասես, որ ես պապայի հետ խոսալու իրավունք չունեմ։ Ունես ցավը տանեմ, մեռնեմ կյանքի, ունես ոնց չունես, ուղղակի իմ ասած էն ա, որ է ձեր կապի մեջ ինձ էլ ինտեգրեք էլի, եթե կարելի ա։ Մամ, այնպես չի, որ դու պապան իրար հետ չեք շփվում։ Շփվում ենք, բայց դե վայ են շփվելուն, հերը դարելա լրիվ ձմեր պապը, զանգում եմ, երկու բառից ավել հետս չի խոսում, ոչ կարողանում եմ հասկանամ ոնց ա, ինչ ա, որտեղ ա, ինչ օրի ա, էլ չեմ ասում, որ քո մերը կարոտից արդեն մեռնում ա, հալվել, մաշվել մնացել եմ կես մար։ Մամ, որ ուզում ես իմանաս, ես շատը իր համար եմ անհանգստանում, դու որ տեսնես քո մաման գիշերները ինչ աղի արցունք ա թափում հորդ համար, իմ հետ այսենց դաժան չես վարվի։ Մամ, խոստանում եմ, մեկ էլ որ պապայի հետ խոսամ, կասեմ քեզ։ Հա, ծովը տանը։ Աբա ցավը տանը, այտենց բաները դել իմ կյանքից էլի, այսքան պատմում եմ։ Հեսա գնանք, մի կտոր մարդավարի հաց ուտենք, տեղը գանք, ասենք, խոսանք ուրախանանք, դո պետք էլի կպարենք էլ։ Ճանապարհին էլի ուշադիր ենք։ Արա, մեռնեմ կյանքի, դու մի կասկածի իմ քշելու վրա։ Այս տղեն աս վարորդ ա, գիտես չէ, աչքերս փակ կարամ քշեմ, Սարատովից է գիտես քանը մեկ է գնացել։ Գուս։ Հա, ցավը տանեմ։ Ոնց ես, Մորքուր ջան։ Շտապօգնություն կանչի, շուտ արա։ Պետք չի, աղջիկ ջան։ Բայց դուք լավ չեք զգում, հաստատ վախեցել եք շատ։ Ցավը տանեմ, Մորքուր ջան, բա ի՞նչ անենք։ Ասա, եթե պետքա փող տամ, ի՞նչքան ա պետք, որ հիվանդանոց տանենք, դա պետքա գրեմ գնացով հանգստացի։ Մեքենավարը սովորի։ Այ քեզ պահվատ, կայ քեզ չգնահատել մարդուն, այս շոկին ասում եմ գնացով, ասում եմ… Մեր մեջ ասած Անուշավան, շատ ճիշտ խորհուրդ ա տալիս, մեքենա վարել սովորի։ Արա, ես ինչ ճակատագիր ա, Անուշավան… Արա, ցավը տանեմ, հիմա մարդ ենք, սաղիս հետ էլ պատահում ա, պտի սենց թափահարվել Մորքուրը։ Լսի, կարելի է գոնե վարելու ընթացքում չխոսել։ Մոնիկա, ցավը տանը, մի վախեցի, դու դուխով նստի այս տղու կողը, ում հետ չի պատահում, հեսա քշեմ տես։ Արդես, հրաչուկը ստեղա։ Իսկ քո ինչին է հարկավոր հրաչուկը։ Հրաչուկի իմ կինն է ու ես ուզում եմ իրա տեղը իմանամ։ Մարդ պետի կնոջը սիրի, հարգի, կողքին լինի և ոչ թե բացակայության ընթացքում հիշի, որ կին ունի։ Տիկին Մելսի, դա ես հիմա չեմ ուզում ձեր այդ վիճում, հրաչուկին կկանչեք։ Իսկ որտեղից վերցրիր, որ հրաչուկը այստեղ է։ Բա որտեղ։ Դու հրաչուկին հասցրել ես նրան, որ չի ցանկանում քեզ տեսնել։ Սուտ ա։ Հրաչուկ, հրաչուկ։ Սա ինչ պահվածք ա։ Մեր տանը նման պահվածք չեմ ուզում տեսնել։ Ես մտածում եմ, տիկին Մելսիդա,
որ Հրաչուկին դուք եք իմ դեմ դրամադրել։ Ուզում ես անկեղծ իմանալ։ Եթե ինձ մնար, Հրաչուկը քո կողքին չէր լինի։ Բայց Հրաչուկը քեզ այնքան էր սիրում, որ եկավ քո հետևից առանց որևէ բան կարևորելու։ Ես Հրաչուկին սիրում եմ։ Եթե դու սիրեիր, այսօր իմ երեխան ինձ չէր զանգի ու արցունքներն աչքերին չէր ասի, որ երկրից մեկնում է։ Ուր ա գնացել, ինձ կոնկրետ տեղը ասեք։ Ինձ չի ասել, թե ուր ա մեկնում։ Տիկին Մելսիդա, ես չեմ հավատում, որ ինքը իր տեղը ձեզ չի ասել։ Խնդրում եմ, օգնեք գտնեմ։ Բոլորն վիճում են իրար հետ, բայց հետո հաշտվում են ու սիրուն ապրում։ Ես Հրաչուկի կյանքը քո կողքին երբեք գեղեցիկ չեմ պատկերացրել։ Դու չկարողացար Հրաչուկին երջանկացնել, ու դրա պատճառը մեկն է, որովհետև չկարողացար ներել մեզ ադամյաններիս։ Մեր հասցրած վատությունների դիմաց դու Հրաչուկին միմիայն վատությամբ պատասխանեցիր, ու հաշվի չառար, թե իմ երեխ են հանում քեզ ինձ զողությունների գնաց։ Ես հիմա միայն այստեղ կարելի է գտնել։ Այստեղ այնքան սիրուն ու հանգիստ է, անգամ երեխաս այստեղ այնքան լավ է քնում։ Իսկ մենք երբ ենք երեխեք ունենալու։ Այսինքն Վանիկին դու… Մի րոպե չբորբոքվես, ավելորդ բառեր չասես։ Ես Վանիկին շատ եմ սիրում ու պատրաստ եմ իր համար ամեն ինչի, դու դա շատ լավ գիտես։ Ուղղակի ուզում եմ համատեղ երեխեք ունենանք։ Աստված երբ կամենա, այդ ժամանակ էլ կունենանք։ Վերջ, նեղացավ էլ հետը շփվել չի լինի։ Մի արա։ Դու մի արա, չեղաստեղից պրոբլեմ է ստեղծում։ Ես ձեզ շատ եմ սիրում ու պատրաստ եմ բոլորից պաշտպանել։ Բոլորից պետք չի պաշտպանել, պետք է միայն Վանիկ Ադամյանից պաշտպանել մեզ։ Վանիկ Ադամյանից պաշտպանելու կարիք էլ չկա, ինքը բանտում ա ու իր ձեռքերը ձեզ չի հասնի։ Եթե հասնի կկտրենք, այդ հարց չի, բայց չի հասնի։ Իսկ դատի հետ կապված։ Դատը ավարտվել է։ Եվ ինչ եմ վճռել։ Ազատ Վանեկի շտեսքը դուրս չի գալիս, լավ չէ։ Պատմում եմ զգում Ռոբերտի հետ կապված։ Ինչ որ վատ բան, բայց ինչ չեմ կարող ասել։ Հա, բայց ինչ պիտի զգաք, ամեն ինչ լավ է։ Ինչն է լավ, ինչը, ոչ մի լավ բան էլ չկա։ Սիրտս մի տեսակ, ուրիշ բան ասկում, այնակ դու, Լևոնի հետ խոսեցի, չզգացիր, որ ուրախություն է, ինչի։ Վանեկիտ ջան, ես Լևոնի հետ չեմ խոսեցել, զանգում եմ, չի պատասխանում։ Ահա, բայց ես տարօրինակ չի թվում, որ չի պատասխանում, ուրեմն մի բան է, ինչի։ Գնորես Վանեկին ջան։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սեթրակի հետ եմ խոսում։ Այո։ Հոգեբուժարանի տնօրենն է։ Լսում եմ, ասեք։ Մեկ ժամից եղեք ինձ մոտ, էլ այդ կապած կարևոր բան եմ ասելու։ Ես մի ժամից ձեր մոտ եմ։ Վանեկին ջան, ցոր Էլայի մասին նորություն կա։ Հա։ Ես ոնց ա չես դժգոհում։ Բայց ինչի պիտի դժգոհում։ Դե ես իմ ցավը տանեմ, ասած ես դետայի վրա եմ, մսեղը չեմ ուտում։ Գիժես։ Ասենք դու գիտես ինչ համով աստեղի ուտելիքները։ Յո։ Ես եկեզ ասում եմ շաուրման, ընդհանրապես վերջնեմ։ Ցավը տանեմ, ոմենակ ես չի։ Ես տղեն ասել ես էլի բան եմ բերել ու դե գիտեց, ես իմեմ, որ լիքն է ալնում, ստեղ ուտելիք շատ լավ նա, ուտը շատ ալնի։ Անուշավը մեծ սեղանին նայի, պետք չի անկուշտի նման բերել լծնել ամեն ինչ։
Մոնի ջան, սաբոտանը նեղացնում ես, ես մի ասա, ես տրան տենց ես սիրում։ Այդքան նեղանալու փոխարեն, այնքան պատվիրի, որ կարանաս ուտես, ոչ թե սեղանի վրա ասեղ գցելու տեղ չլինի։ Ընդհանրապես, ինձ մյուս անգամ Մոնի չասես։ Ես չեմ սիրում, որ իմ անունը կրճատում են Անուշավան։ Ճիշտ ասած, ասեցի հետո հասկացա, որ մի քիչ ճիշտ չէր, ոնց որ շան անուն տայի։ Կներես, մեռնեմ կյանքից։ Լսի, հացդ կեր, չվիճենք, լավ։ Լավ, ծավտան, լավ բան ես ասում, արի ուտենք, բարի ախորժակ։ Քեզ է։ Ես ոնց էր անում, մի հատ վերև ու կող։ Ոյ, ոստվո ջունիս, ինչ ոտ բան եմ անում ես, բայց դե ինչ անեմ ես ունտեր կյանքը բոլորիս հրեշազարքում։ Լսպասի է, տեսնես դա հոր համարը ոնց գրանցած կլիներ։ Կրովա հերթով բոլորին զանգի եմ, բայց դե ոնց զանգի եմ, ոշխորով մեկ խայտարակ կլինե։ Ինչ ես անում։ Այ բալես լողացար վերջացրիր, ջուրը տանուշ ցավը տանեմ, ջուրը տանուշ չարաչքը փուշ։ Մամ, ինչ ես անում իմ սենյակում։ Լուրջ ես ասում, դե կներեք էլի, արդեն իմ տան մեջ շարժվելու իրավունք չունեմ ես, հա։ Կարող եմ մի հատ էլ գրավոր թույլ տվություն քեզնից խնդրեմ, նոր մտնեմ այս տարածք։ Ընդհանրապես, մի քիչ կոկի կեղի էլի այդ տղայիս, ինչա քո սենյակի վիճակը, օրավոտի ծիրիկուն հավաքում եմ, պրծում չկա։ Իբր ինչներ թափած։ Ամեն ինչը, սենց որ կողքերս նայում եմ, չէ՞ ոնց որ խոզանոց լինի, հավաքի մի հատ շուտ արա։ Փախել ես առաջով, փոքր երեխա ես։ Հենց թեթը վիճում ենք, մի անգամից փախնում ես, բայց ես քեզ սա չեմ ներելու, ազնիվ խոս չեմ ներելու, եթե շարունակվեց սենց մեր միությունը երկրկյանք չի ունենա, ես պետք է գիտակցեմ շատ լուրջ, որ դու քո ադամյաններին միշտ ինձնից բարձր ես դասելու, իսկ ես դա անդուրժող չեմ։ Հաստատ հոր հետ կապի մեջա, հեսա խնդրեմ, Ռասիա, ես մի մատ երեխոն Ռուսաստանից ուրիշով պիտի զանգեր, հաստատ ղևոնդնա։ Ալո։ Ալո։ Ով ա։ Սլուշյու։ Լսի, մի հատ հենց իմա հեռախոսը ղևոնդին տուր։ Простите, я вас не понимаю. Գրողին պանիմացյան ես, ես քեզ ասում եմ ղևոնդին տուր։ Что? Что у գրողու ցավ? Слушай, передай телефон ղևոնդու. Такой пузатый кретин без мозгов. Дать кому? Слушай, ղևոնդու, я тебе говорю, моему мужу передай трубку. Он ему тимейка лекти шум. Слушайте, женщина, я не понимаю, о чем вы говорите. Наверное, ошиблись. Или ты не понимаешь, дзевермитапи анамотимека, хэнцима хэвондин тур. Не понимает она. Шелез рассипоровин наивор, инвера херахоса анджатун. Вы
աղևունդ, Վոյոնոմուտ, ուրեմն ուր ծերության դու գնացել հասել ես Ռուսաստան, որ Օլյա Կատյա Գալինան ես? Նարեկ! Այդքան Նարեկ! Ինչ ա եղել, մամ? Սոթացնելու եմ ես քեզ, սոթացնելու եմ, որ դու սպասի, այդ նա ունես փախնում, տնից, ուր պիտի փախնել? Էլայի հետ կապված ամեն ինֆորմացիա իմ համար շատ կարևոր է, ուշանալ չէի կարող։ Չգիտեմ որքանով կօգնի իմ ասածը, բայց մտածեցի, որ պետք է իմանաք։ Հավատացեք, յուրաքանչյուր ինֆորմացիա, յուրաքանչյուր տեղեկություն կօգնի մեզ շուտ գտնենք Էլային։ Շատ լավ, Էլան մենակ չի եղել փախստի ժամանակ։ Այսինքն նա եղել է մեր հիվանդներից մեկի հետ, ով հավանաբար օգնել է նրան, հաղջել, ոգեբուժարանից։